Բարի օր IT հասարակություն, այսօրվա մեր հաղորդումը շատ հատուկ է, քանի որ ինչպես նշեցի նախորդի ընթացքում, մենք ունենք հետաքրքիր հյուր։ Եվ այսօրվա մեր live tech-ի հյուրն է Voltermer ընկերության հիմնադիր Ազատ Թովմասյանը։ Բարև ձեզ, ողջունում եմ, բարի գալուստ live tech։ Ասեմ, որ մենք շատ ուրախ ենք եւ հպարտ ենք, որ ունենք այսպիսի հյուր, քանի որ խոսելու ենք այսօր երևի թե հայկական ամենակնարկվող եւ ամենաակտուալ ստարտափից։ Ազատ, շատ հաճելի է, որ Voltermer-ը գրանցեց այդպիսի արդյունքներ եւ գրեթե ողջ հասարակությունը մոլորակի, որ հետաքրքրված է այս ոլորտով, արդեն ճանաչում է Voltermer-ին։ Եվ եթե դեմ չեք, հարցազրույցը սկսենք ամենատարական փաստից, անունից, Voltermer-ն։ Ինչու այդպես որոշվեց եւ կա ինչ-որ նշանակություն կամ թարգմանված գաղափարը ամենտակ։ Շնորհակալություն եմ ավելի համար, ավելի մանրամասն։ Voltermer-ն անունը ինքը հենց այդպես ուղղակի հենց հնարված անուն չի, դա brainstorming-ի եւ branding-ի արդյունքում ստացված անունն է, որը մենք մեր թիմով մոտավորապես մի 3 ամիս շատ լավ աշխատեցինք այդ անվան համար, անվան վրա ու լոգոտիպի վրա։ Ինքը Volt բառից է եւ men բառից է բաղկացած, Volt դա հուսանքն է, ասենք 220 Volt, 10 Volt։ Իսկ մեն բառը, այսինքն ասոցացվում է սուպեր հնարավորություններ ունեցող բանի հետ, այսինքն ինքը Voltermer-ն է, այսինքն Superman, Spider-Man եւ այլն, այդ մենեն են դրանք։ Voltermer-ն անունն է, ինքը ուղղակի այդ ամբողջական մեծ աշխատանքի արդյունքում, երբ որ այդ բուրգը հավաքում էս, որ մի գլխին հայտնվեց հենց այդ անունը, այնպես չի, որ ինչ-որ հենց վերցրել են շատ գերեզիկ անուններ եւ վերջ։ Ու ունի իր բնականաբար հետընկած, ասենքն դեղ essence-ները, իր ավարունները, իր, չգիտեմ, այնտեղ շատ-շատ հետաքրքիր ավելի բաներ կան, որ մեր մասնակիցները ավելի մասն դրա մասին կասեն։ Ինքը իրականում շատ հաջողված անուններ հենց մեկ է։ Բավականաչափ իրականում, քանի որ ինչ ոչ նաև հենց գովազդային օլովակում եւ ասոցիացիա կա Սուպերմենի հետ, հենց այդ ֆրազով շատերը ուղղակի հիշեցին Voltermer-ը։ Եվ խոսեցին գովազդային օլովակի մասին, հենց crowdfunding-ին անդրադառնամ։ Դուք դարձաք առաջին հայկական գաղափարը, որը Indiegogo-ում այդպես մեծ բում գերացեց։ Ինչ-որ գաղտնիք կա կամ ինչ-որ թաքնված բանաձև, որ crowdfunding-ի հարթակում հաջողություններ է գերացում։ Օրինակ, ձեր կարծիքով Voltermer-ի բանալին ո՞րն էր։ Ինքը Voltermer-ի բանալին ես ուղղակի անձնական կարծիքի կարող ասեմ թիմն է։ Թիմը, որը աշխատել է Voltermer-ի վրա, ու աշխատում է եւ աշխատել։ Եվ նվիրված է գաղափարին։ Իհարկե, նվիրված է բնականաբար գաղափարին։ Թիմը ինքը ոչ միայն գաղափարից, թե sense հետաքրքիր մոդել կա, ինքը հենց նույն անունը, որ ասեցինք, բավականին դուրս թիմերը ու լավ մասնագետներ են աշխատել իր վրա։ Crowdfunding-ը կազմակերպելու համար crowdfunding ֆորմուլա ընկերությունը ինքը շատ հաջողությունները գրանցած ընկերությունն է ու իրավությունն է, ինչը որ Voltermer-ի վրա երբեք աշխատել ենք, բոլորը միանշանակ հայկական ընկերություն է, որը այն աշխատել։ Ես բայց ունենք մի ինչ-որ էլեմենտ, որը հայկական դեր չի։ Հաջողության բանալին ինքը թիմն է։ Ու վերջացրած միջև, ասենք, չգիտեմ, այնտեղ մենք ունենք կամավորների մեծ հզոր բանակ, որ միջև այսօր աշխատում են այս պրոյեկտի վրա, դեռ հենց աշխատելու ենք, բանալին դա է, այդ ամբողջական թիմն է, որը նվիրված են աշխատում ու շատ լավ ռեզուլտատներ ինչ որ գրանցել ենք այս կանժանակ մի անշանակ վերքատումի արդյունքները։ Դուք նշեցիք, որ արտադրական ողջ process-ը տեղի ունեցել Հայաստանում եւ պրոյեկտը գրեթե ամբողջությամբ մշակվել է եւ ամբողջությամբ ինքը մշակվել է Հայաստանում, պրոյեկտը նախագծվում է Հայաստանում, ուղղակի ցավը Հայաստանում, քանի որ չունենք, այսպես ասած, PCT արտադրող ընկերություններ, պլատաներ արտադրող ընկերություններ, հետեւաբար արտասահմանին կդիմենք, արտասահմանից կարտադրենք, բայց շատ հուսով, որ մոտակայքի քանի տարիների ընթացքում այսպես մեր փորձով կամ ինչ-որ միտը Հայաստանում արդեն դրա պահանջարկը կա Հայաստանի բալը։ Դե մենք իհարկե վստահ ենք, որ շատ կարճ ժամանակում դուք կունենաք ուղղակի շատ խոշոր մասշտաբների արտադրություն եւ ոչ միայն smart wallet-ների, այլ նաեւ այլ gadget-ների։ Այսինքն, եթե լինի իրոք շատ մեծ արտադրական process, կան ինչ-որ հերական նպատակներ Հայաստանում մեծ արտադրություն կազմակերպելու։ Իհարկե, տեսեք, ես արտադրության մասով ցենց կարող եմ ասել, քանի որ ես անձամբ եմ ու ռեկորդ արտադրական ոչ process-ը պատասխանատու ես եմ։
Արտադրական պրոցեսի հետ Հայաստանը մենք շատ մեծ նպատակներ ունենք ստեղ ամբողջական իրեն արտադրելու։ Հայաստանը ունի եթե հնարավորություն անգամ ազատատեսական գոտում, իր հնարավորությունն է քեզ տալիս, որ դրսից ինչ-որ ապրանքներ ներկրես Հայաստան ստեղ արտադրես, այդ ամենը չի ուսումնասիրում ենք այս պահին, որպեսզի կարողանանք ճիշտ անել։ Ու որտերման ընկերությունը ինքը իր մոտակա 3 տարով արդեն հստակ գծված ամբողջական պլաններ ունի, որ պետք է արտադրվեն որտերմանից հետո այլ որտերմաններ, որոնք տարբեր աքսեսուարներ են լինելու, տարբեր էլի բավական հետաքրքիր ֆիչերներով, այսպես ասեմ, այդ 3 տարվա ընթացքում շատ-շատ մեծ է հավանականությունը, որ ինքը ամբողջությամբ Հայաստանում կարտադրվի։ Եթե Հայաստանում կարողանում ենք այսպես մեծ վաճառք Հայաստանից ապահովել, ինչի՞ չէ Հայաստանում իրեն արտադրել։ Կա մի շատ հետաքրքիր նյուանս եւ կապված ողջ բրենդինգի գործընթացի հետ, որտեղ թե անունը եւ ընդհանրապես թե Հոլովակի գաղափարը ամբողջությամբ կարելի ասել, թե թիրախավորվում է դրսի արդերկրի սպառողը։ Ես իրականում դրա դեմ ոչ մի բան չունեմ, բայց այսօր մեր իրականության մեջ կան մարդիկ, որ կարող են ասել, «Բա այդ Որտերմենը ինչի տարազով չի, ինչի զուռնատեղով չի գովազդը եւ այլն»։ Նախորդ պլանավորված էր հենց արտասահմանյան սպառողին թիրախավորելը, թե ուղղակի գաղափարը այնպեսի մեծ ֆորմ գրանցած, որ որոշեցիք անմիջականորեն մեջուկայի վրա կենտրոնանալ։ Ասեմ, ինքը ի սկզբանե, երբ որ crowdfunding campaign-ը սկսում ես, դրանից ամիսներ առաջ արդեն նախապատրաստում ես այդ ամբողջ գործընթացին։ Հենց ամենադժվար գործը դա նախապատրաստական աշխատանքներն են։ Նախապատրաստական աշխատանքների ընթացքում դու գտնում ես, թե որ երկրներն են թիրախային երկրներ։ Դա գալիս է ամբողջությամբ պետք crowdfunding-ի գաղափարից ու իր մոտեցումներից ու իր ինդիվիդուալությունից։ Հետո անցնում ես արդեն ինչ տարիքային սահմանափակման մարդիկ են քո պոտենցիալ գնորդները crowdfunding հարթակներում։ Եվ արդեն դա սերվեր, չգիտեմ, մյուսը եւ այլն, մարաստում ու կոնկրետ սկսում ես աշխատել հենց այդ թիրախի վրա։ Օրինակներ ես վերցնում ուրիշ արյացներից, այդ արդեն մի քիչ crowdfunding-ի մասնագիտական, շատ թեթև կարող եմ դրա մասին ասել։ Ինքը հայկական տարած, չգիտեմ, մյուս բաները, իհարկե շատ լավ բաները, մենք որոշ շատ ուրախ ենք դրա համար, բայց քանի որ դու մի ապրանք ստեղծում ես, ասում ես, որ ամբողջ աշխարհը պետք է վաճառվի, պետք է ընդունես աշխարհը վաճառքի պայմաններ կամ քո առաջարկը պետք է համապատասխանի ապահովապատասխանի իրենց ցանկության հետ, կամ իրենց պահանջների հետ։ Հետևաբար մենք ստեղծեցինք այնպես դիզայնով, ունես լուծումներով, բան, որ ինքը ամբողջությամբ համապատասխանում է ամեն ինչ։ Չնայած միանշանակ ինքը Մելին Արմենի հետ դրվել վիրա վրա, դա արդեն բավական է։ Դա գորնն էլ կլինի մասի սան։ Շատ դրաս նշանակությունը կարող եք անգամ փոքր բոնյակներ։ Իսկ եւս մեկ հարց կապված crowdfunding-ի ու ընդհանուր բրենդինգի հետ։ Հիմնականում կարելի է ասել, թիրախավորվում է մոլորակի արևմտյան մասը։ Միացյալ Նահանգներ, Եվրոպա, կան հերակայ ծրագրեր, օրինակի համար հետ սովետական երկրների կամ Ասիայի կամ ինչու ոչ մերձավոր արևելքի հետ կապված։ Ասիայում իհարկե, ասենք ասեմ, ինքը երկրները առաջին Միացյալ Նահանգներն է, երկրորդը United Kingdom, Բրիտանիա, եվրոպական մի քանի երկրներ, Կանադա, Ավստրալիա, Սինգապուր, դրանք ամբողջը crowdfunding-ով շատ crowdfunding-ը շատ տարածված է այդ երկրներում, հետեւաբար մենք այդ երկրներն ենք թիրախավորել։ Իսկ հունվարից արդեն, երբ որ մենք մտնենք արդեն retail շուկա, արդեն կընտրենք առանձին-առանձին երկրներ, որտեղ ենք մենք մտնելու այդ երկրներում, ինչ ձևաչափով ենք մտնելու, ինչ առանձնահատկություններ ունեն այդ երկրները, այնպես ինչ որ որտեղ մենք վաճառելու համար, հետեւաբար արդեն ամեն մեկին առանձին-առանձին կմոտենանք։ Իսկ այս պահին քանի որ crowdfunding-ով ենք մենք կազմակերպել նախավաճառքը, այսպես ասած, դա ուներ մի շարք երկրներ, որ հետ էլ մենք դա չենք կարող փոփոխել կամ ընդունենք կամ չընդունենք։ Բացի լավ գադջետից, լավ սարքից, ձեզ հաջողվել է ստեղծել նաև բավականին լավ տեսք ունեցող wallet, այո, չգիտեմ, դրամաբանակ, խելացի դրամաբանակ։ Եվ ինչ որ չափով կարելի ասել նաև դիզայներական շատ հետաքրքիր լուծումներ ունի դրամաբանակը։ Հնարավոր է, որ մի օր քայլելով ուղղակի մենք տեսնենք Որտերմենի բուտիկ խանութ, որտեղ կվաճառվեն այդ աքսեսուարները, բացի դրամապանակներից։ Իհարկե հնարավոր է, միանշանակ, ասենք բացի դրամապանակից մենք շատ-շատ բաներ ենք էլ պատ
պատրաստում հիմա այս պահին անել։ Նախագծման փուլում են, ռազմաբոտիկի փուլում են եւ այլն։ Իսկ բուտիկի գաղափարը, ֆիրմայի խանութի գաղափարը իհարկե դա միանշանակ է, այսինքն օֆլայն վաճառք է, այսպես անունը դնենք, օֆլայն վաճառքը միանշանակ, բայց դա փուլեր կա, որոնք եթե հաղթահարելուց անցնելուց հետո նա արդեն օֆլայն վաճառքի պետք է գնա։ Կամ միգուցե ինչ-որ մի տարածքում, ինչ-որ մի տեղ զուգահեռ պետք է տարվի, այդ արդեն նա մարքեթինգի ուսումնասիրության արդյունքում դա բացվի։ Հասկանալի է։ Նշեմ, որ կան մի շարք հարցեր, որոնք թե մեր հետևորդները եւ թե ուղակի մարդիկ, ովքեր հետաքրքրված են Voldrum-ով, ուղղել են մեզ, որպեսզի մենք հարցնենք ձեզ եւ տեսնենք, թե ինչ կարելի է այդ ամենը հետ անել։ Հայաստանում կան բավականին շատ ստարտափեր, ու ինչ որ չափով երիտասարդությունը ավելի ակտիվ է սկսել արդեն ներգրավել այդ process-ներում։ Սակայն կա մի խնդիր, շատերը ժամանակի չուկ ուղակի գաղափարը թողնում են, կանգ են առնում տարբեր հանգամանքների վերումով։ Դուք որպես մարդ, ում ստարտափը ոչ միայն հաջողվեց, այլ նաև կարելի ասել պայթեցրեց ամբողջ ստարտափների ոլորտը, ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր կանգնում են կամ խնդիրների պատճառով ուղղակի դեմոտիվացվում են? Ասեմ, ուրեմն հենց իմ մանկապարտից ասեմ, երբ որ ես տանը նստած ուղղակի բարենիքով ինչ-որ պլատաներ էի կրծնում, բան մտածում էի ինչ-որ հաջողություն հետ կլինի եւ այլն, բայց ճանապարհին իհարկե շատ խնդիրներ են, խնդիրների խոչընդոտներ ես հանդիպում, թե ֆինանսական կլինի, թե փորձի հարցերը կլինի, թե ասենք չգիտեմ դիզայնի, մարքեթինգի, մյուս հարցերը։ Այստեղ Հայաստանում յուրաքանչյուր մեզ կամ մի հասարակական կազմակերպություն Global AM անունով, Global AM-ը ուրեմն ինքը տեսեք ինչ անում, քանի որ իրեն մասին ասեմ, ինքը վերցնում է ստարտափները բոլորը դինում են իրաց, ինքը ակսելերացնում է ստարտափների գաղափարները, եթե մի ստարտափը կա, ինքը օգնում է ճարում է մյուս, ասենք չգիտեմ, դիզայնի մասով, այսինչ ընկերությանը համագործակցության առաջարկները Global AM-ը ոնց որ միջնորդում է ընկերություններին համագործակցության շուկայի դուրս գալու համար, մարքեթինգի համար, տեխնիկական մասով ցանկացած ինչ-որ մի հարցով։ Հենց Global AM-ը օգնեց Voldrum-ին, որպեսզի ինքը կարողանա շուկայում եղած բոլոր ինչ հնարավորություններ ու Հայաստանում ունի այդ ներուժը հավաքելով, ոնց որ ասենք լսնել Voldrum-ի բիզնեսի ու Voldrum-ի ճանապարհի վրա։ Դա շատ կարևոր բան է, խորհուրդ կտամ բոլոր ստարտափներին անպայման Global AM-ի մենու այդ աջակցությունը ինքը շատ հետաքրքիր գաղափարով ու շատ լավ բան կան կազմակերպում։ Բացի Global AM-ից ես արդեն մի քանի բան ասեմ, հոգեբանն ասեմ, որ հանկարծ ճանապարհի կեսին չի կարելի կանգնել, թե հանդիպում ես ինչ-որ մի խոչընդոտների, չկա որևէ մի խոչընդոտ, որը անանցանելի լինի։ Ուղղակի սիմուլա պետք ու հավատալա պետք է ամեն ինչին։ Մի խնդրանք էլ մեր բոլոր ստարտափներին ու ընդհանրապես հայերին միլիթի Հայաստանը խնդրեմ չգնան Հայաստանից հանկարծ, աշխարհ ամենալավ տեղն Հայաստանը ապրելու։ Իսկ հիմա անցնենք այն հարցերին, որոնք ավելի շատ հետաքրքրում են հենց սպառողներին։ Հենց առաջին հարցը, որը կարող է բարօրինակ հնչել, բայց իրոք շատ են հետաքրքրվում, ինչու Voldrum-ը չունի մետաղադրամի համար նախատեսված գրպան կամ ինչ-որ մաս։ Ասեմ, ինքը մետաղի համար նախատեսված գրպան չուներ crowdfunding-ի, այսինքն մեջտեղի հատվածներում մետաղապես մինչև։ Ինքը չուներ զուտ տեխնիկական առումով, ցանկալի չէր, որ իր մեջ մետալ դնենք։ Դրա համար, քանի որ մենք միջազգային շուկայում ենք հիմնական վաճառում, մենք դա ասում ենք, որ ցանկալի չի։ Եթե իհարկե դրպանը շատ կան իրացնել, եթե կուզես կդնես քո մետալադրամները դրա մեջ։ Իսկ հիմա արդեն մի քիչ ընդեղ փոփոխություններ ենք ենթարկել հենց travel կոչվող մեծ դրամապանակը, դա արդեն ունենալու է մետալադրամներ, քանի որ եվրոպացիների հիմնական եվրոպացիների պահանջներ, իրենք շատ-շատ են օգտագործում մետաղադրամներ, իրենց առօրեայի համար շատ գիրառելի են։ Դրա համար մենք այդ մոդելի համար արդեն Zipit փական, այսպես ասած, փակվող փական, որը մետաղադրամների համար նաև կարածառի։ Մեկ այլ հարց կապված Voldrum-ի Global Hotspot-ի հետ, այսինքն կարելի ասել, որ դրամապանակը հասանելի կլինի աշխարհի յուրաքանչյուր անկյունում, որտեղ կա ինչ-որ չափով ցիվիլիզացիա բնականաբար, ինչպես է դա տեղի ունենում։ Տեսեք, Voldrum-ը դրամապանակը իր մեջ ներառված ունի SIM card, դա էլ է իհարկե հայկական ընկերությունը անում, Helosim ընկերության հետ ենք համագործակցում այդ մասով։ Helosim-ը աշխարհի ավելի քան 200 երկրներում հասանելի roaming ծառայություն է մատուցում, որը նաև նույն Voldrum-ն այդ նույն ծառայությունը մատուցելու data-ի համար, այսինքն ինտերնետի համար, քանի որ մենք GPS-ը եւ այլնի համար շատ մեծ անհրաժեշտ էր, որպեսզի ունենայինք SIM card, դա ինֆորմացիաները կապող համար,
հետևաբար մենք այդ SIM քարտով նաև կարողանում ենք արդեն hotspot ունենալ ու ինտերնետ ծրել։ Տեսեք, դրամապանակը դուք գնում եք որպես իր օգտագործում եք իր բոլոր ֆունկցիաներով, բայց նաև դրամապանակը ինձ hotspot-ի մասով ինք ունի նաև ծառայություն, այսինքն ծառայություն եք մենք նաև մատուցում դրամապանակի միջոցով ավելի քան 200 երկրներում աշխարհի, մենք որտեղ կա GSM ցանց, որի համայդ աշխատում է Հելոսին ընկերությունը, մենք նույնը կարողանում ենք դրամադրել այդտեղ 40 քանի երկրներում, եթե չեմ սխալվում, ռոմինգի մեջ 1 գիգաբայտի գինը արժի $15 չափ։ Դա շատ լավ հարմար գինա ինքը ռոմինգի մեջ, նկարկանում են նորից, որովհետև շատերը չեն հասկանում, դե Հայաստանում ասենք չենք դեմ 1500 դրամ վճարում ենք, այդ 1 գիգը կամ 1.5 գիգը ունենա, բայց ռոմինգի մեջ չա դա։ Ու ինքը շատ հարմարավետ է, ու ինքը ավտոմատ կպնում է համապատասխան ցանցերին, ոչ մի ձեռքի կոնֆիգուրացիաներ կամ փոփոխելու ոչ մի կարիք չունես։ Այսինքն եթե Իսպանիա դու ասենք չի գնդի Գերմանիայում, ես ուղղակի հայտնել եմ Ամերիկայում, ես ուղղակի հայտնել եմ ասենք չի գնդի Պապուանոյի Գվինեայում, բոլոր տեղերում ինտերնետը կոնտերմենը կլինի ասելի ու անձնական անվտանգության համար ես ասում եմ գինը դա ուղղակի ծառայությունը այդ ծառայությունից որտեղ մեն օգտատերել է կամ կարող օգտվեն կամ կարող չօգտվեն ոչ մի խնդիր չկա իսկ եթե չեն օգտվում դրանից դա ծառայությունը օգտվելու համար կվճարի եթե չեն օգտվում ինտերնետից բացի մնացած բոլոր ծառայությունները իրենց համար նոճար են դինային նշանակ մարդիկ նաև հետաքրքրվում են հետելալով ոմանք դրամապանակը միշտ ողում են գրպանում եւ շատ դեպքերում դրամապանակը միշտ գտնվում է սեղմված միջավայր ոման կարծում եմ որ կարող է վնասվել թե արտաքինը եւ թե ներքին հատվածները դրամապանակի ինչ կասեք այդ առումով տեսեք դրամապանակի հետ կապված երկու ամենակարևոր հարցերից մեկը իրացանրությունը որ հետեւի գրպանին նստելու բանի հետ կապված իրան կարող են վնասվել եւ իր պակասմանը կապված հարցը քանի որ իր մեջ մոդուլներ են աշխատում դա լուծվեց մի պարզ ձևով բնական ճանապարհով։ Իրա այդ մոդուլները ինչը որ կան գտնվում են փակ հերմետիկ քեյսի մեջ, մետաղական կորպուսի մեջ։ Այդ մետաղական կորպուսը համ լուծում է հովացման համակարգի խնդիրը, հովացման խնդիրերի համ լուծում է իր անվտանգության, այսինքն իր հարվածի եւ սեղմվածության խնդիրներն է լուծում։ Նա իհարկե, եթե դու սկսես մուրճով իրան անհատած հարվածել, իրան կկոտրես, ինքը կփչանավեց։ Ինչ վերաբերում է գերպանին, մեջ դնելու ձեռքից քցելու հետ կապված անգամ մեքենայով իր վրա անցնելով, ոչ մի խնդիր չունենք դրա հետ։ Իսկ օրինակ, ինչ ասեք ջրադիմացկունության հետ կապված։ Ջրադիմացկունության հետ կապված ինքը waterproof ամբողջությամբ, նույնիսկ կարկերոն կանոնիկ ամբողջությամբ մի քեյսի մեջ հերմետիկ փակված, ջրադիմացկունությունը ինքը ունի մի շարք ստացաններ, մի քանի ստանդարտներ։ Մենք դրամադրում ենք միջին, այսպես ասած, ստանդարտ, որը իրենից ենթադրում է, որ օրինակի համար կոնկրետ թվեր հիմա չասեմ, ասենք, չգիտեմ, 0.5 մետր խորության վրաջերի մեջ անմիջապես, ասենք, 10 րոպե ինքը խնդիր չի ունենա, որը մոտավորապես նման բան է iPhone-ն առաջար։ Բայց գումարը բնականաբար կվնասվի։ Գումարը կվնասվի, իհարկե, դրա չի։ Չէ, այդ waterproof-ը ինքը հիմնականում նրա համար է, որ ձեռքից այդ ընկնի ցեխի մեջ, անձրևի տակ լինի, թրջվես դուն, կնես ինչ-որ ջրի մեջ եւ այլն, ոնց ոչ մի խնդիր չի առաջանա, մանավանդ էլեկտրոնիկայի մասով։ Ոչ խնդրեմ դա չի լինի։ Եվ կա մեկ այլ հարց, որը ցակել է երկարատև քննարկումների արդյունքում։ Եթե որևիցե մի օր Voltermen-ը լինի աշխարհով մեկ այնքան տարածված, որ ուղղակի ամեն ինչ հասնի այն աշխարհին, որ թեկուզ եւ պրոֆեսիոնալ գողերը ուղղակի արտաքին տեսքից արդեն հասկանան, որ դա մոտակա պաշտպանված է եւ ինչ որ այլընտրանքային ճանապարհներ գտնեն գումար ապշտակելու եւ դրամապանակի հետ ինչ որ պատ բան անելու։ Ինչպես կարելի այդ ամենը տեսեք իրատեսախցիկի մասին, ոնց հասկացա ավելի շատ այդ բանը, տեսախցիկը ճշտ նկարվելու համար իհարկե կարող են ռակուրսի կամ այն թեկության վրա բանը, որ իրանք չնկարվեն կամ նկարվի տարածքը որոշակի, որը էլ բավականին լավ ինֆորմացիա է օգտատերոջ համար, օրինակի համար նոտարը կարող են հասկանալ որտեղ են վերցրել իրանց գումարը, եթե գողը այդքան հնարավետ լինի դա փոփոխի։ Իսկ ինչ վերաբերում է տեսախցիկից պաշտպանվելու հետ կապված, դա շատ բավականին լուրջ խնդիր է, որ անգամ բանկերն են այսօր այդքան ծիծաղած կաններ չեն կարող այդ հարցերը լուծել, ասենք ինքն կապիշանը ողակնացնելու մարդիկ շատ-շատ կարան լինեն ու ոչ մի օրենք չի արգելում իրանց նման հակու կապի համար։ Իսկ ինչ վերաբերում է GPS-ին, իր վրայից անջատելուն իրան, որպեսզի կարողանաս կանխել քո տեղորոշումը, բան դրանք ուղղակի հնարավոր չի լինելու անել, բացառությամբ մի դեպքում, երբ որ դու իրան կոտրես բութ հարվածնելու։
Ու այդ կոտրելուց հետո էլ ընդ համակարգը իր մեջ այնպես է կախված, որ պետք է հասկանաս կոնկրետ որ մասը կոտրես իրա, որը GPS-ը ինքը անջատվի կամ չկարողանա, բայց միջև այդ կոտրելու հասնելը այդ ամեն ինչը history-ի ձևով ձեր application, այսինքն ձեր հավելվածի մեջ դուք տեսնելու եք ինքը վերջի կետը որտեղ է եղել, որից հետո էլ արդեն ինքը չեք տեսնում, որ ժամը որ վարկյանում ինչ դիտքում է եղել։ Շնորհակալություն։ Ես հիմա կփորձեմ մի փոքր ավելի ձեր հասկանամ ձեզ որպես ոչ թե ոտար մեր ընկերության հիմնադիր, այլ ուղղակի որպես մարդ քաղաքացի եւ փորձեմ նմանատիպ հարցեր տալ։ Իհարկե ես վստահ եմ, որ դուք բավականին շատ ժամանակ եք ծախսում հենց Waterman-ի վրա, բայց Waterman-ից զատ ուրիշ ինչ նախասիրություններ եւ հետաքրքրություններ ունեք։ Waterman-ից զատ ես մասնակցությամբ նաեւ IT փորագությամբ եմ զբաղվում, շատ քիչ է իհարկե իմ ժամանակս որ դրան եմ հատկացնում։ Նախասիրություններս դա է, ընկերներից հետ եմ հիմնականում շատ հանդիպում, շատ տարբեր այդպես հետաքրքիր ազատային խաղեր եմ միասին կազմակերպում, անում մանկությունից է գալի շատ։ Հիմնականում ընկերներից հետ եմ շփվում, ընկերներս շատ տարբեր մտածելակերպի ու շատ հետաքրքիր մարդիկ են, որ 20-25 տարի արդեն շփվում ենք իրար հետ։ Ամեն ժամանակ երբ շփվում ենք, այնելի ժամանակը չի երիկում, այլ շարունակ է շփվելը։ Դառնալով բաղադրում, իսկ աշխատանք որպես այդպեսին առանձին, որտեղ մենք իմ աշխատանքի 99%-ը զբաղվածության արդեն կանելը ու կարծում շատ լավ, շատ լավ, որ ինքը կանել է դա։ Իսկ այդ 99% ժամանակը, երբ որ դուք պատկաստում եք ընտանիքներին, ինչ որ երաժշտություն լսում եք այդ ընթացքում, եթե այո, ինչ ժամանակ։ Շատ դետալ հաստվեցիք, ինչքան էլ դետալ է, ես չկամ երաժշտության ժանր, որը չեմ սիրում։ Բոլոր տեսակի ժանրները լսում եմ, անգամ օրվա մեջ մի քանի ժանրներ զուգահեռ, ասենք թե մեքենայի մեջ, թե աշխատանքի ընթացքում տարբեր երաժշտության ժանրեր լսում եմ, բոլորն էլ լսում եմ, չկա ինչ-որ մի բան, որը չեմ սիրում, դա չեմ անում։ Իսկ այն ինչ-որ երաժշտության տիպ, որը ձեզ ավելի շատ է դրամատրում աշխատելու կամ ավելի հանգստացնում է լարված մթնոլորտում։ Ավելի օրինակ System of Down-ը հիմնականում, որը ավելի sense ֆարմասնում է միտքը, ավելի sense աշխուժացնում է, sense վստահություն։ Էլի հայկական։ Էլի հայկական, իհարկե, ոչ միայն։ Հա, ասենք ավելի արագացնում է մտածելու process-ը, ավելի sense դուխով է լինում, հա, ինչ-որ մի բան անելու sense վստահություն է առաջացնում։ Շատ կան երկեր, որ մի քանի նման երկեր կան, առաջին system-նա ու նմանատիպ այդ ժանրի մեջ մի քանի նման երկեր էլի ունեմ, որ շատ հզորացնում են։ Իսկ սիրելի հեղինակ, ստեղծագործություն գիրք։ Ցավոք սրտի գիրք շատ վաղուց եմ վերջի անգամ կարդացել, ես վերջերս Ջոբսի մասին գիրք եմ կարդացել, որը բավականին հետաքրքիր էր ու շատ նորամուծություն է հիմիկվա ապրելու մեջ։ Իսկ գեղարվեստական առիտրականություն վերջինը, եթե չեմ հիշում, Մաստեր Մարգարետան կարդացել շատ շուտ։ Ես հիմա դուք նույնպես կարող եք գիրք գրել Waterman-ի ստացել կերպար, որտեղ մենք շատ հետո, շատ հետո ապագայում, շատ հետո ապագայում, եթե ռոտակոնին հասցնենք նրան, որ արդեն իր մասին ինչ-որ մեմուարներ պետք է գրեն, դա կարծում շատ խորը ծերությունը կլինի։ Իսկ սպորտով հետաքրքրվում եք, թե սպորտով ժամանակից զբաղվել եմ, սպորտով ժամանակին մի քանի տարբեր սպորտաձևերում զբաղվել, հիմա էլի ժամանակը չի երիկում, որպեսի շարունակեմ, բայց շատ շուտով մի քիչ որ թեթևանամ 18-ական Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ այսօրվա մեր հյուրն էր Waterman ընկերության հիմնադիր Ազատ Թովմասյանը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում այս հիանալի հարցազրույցի համար։ Հուսով եմ, որ հնչեցին այն հարցերի պատասխանները, որոնք ձեզ հետաքրքրում էին։ Ես հույս ունեմ, որ ձեր ընկերությունը կշարունակի նոր ռեկորդներ սահմանել և մենք կշարունակենք նույն կերպով հպարտանալ Waterman-ի միասին։ Ձեզ ինձ եմ շատ շնորհակալ, հայկական բլոգի համար շատ շնորհակալ եմ, որ առաջինն է իհարկե YouTube-յան կա channel-ով այսպես բլոգին հարցազրույց։ Yes, Waterman is just a regular wallet. But ձեզ ցանկանում եմ ես շատ-շատ բաներ, որ միլիոնավոր գերանցողներ լինեն ձեր մոտ, որպեսզի կարողանամ անդադար նայել։ Փորձենք միասին կաշխատենք այդ ամեն ինչի վրա։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Դա ինչ ձեզ հետ լայվ տեկներ, բաժանորդակերվեք մեր ալիքին և հետևեք մեր սոսցանցային էջերին։ Մենք դեռ անպայման կհանդիպենք։